весь вечер на манеже. Մենք մոտեցանք եզրափակիչ ելույթներին, պարոն Մկրտչյան, եզրափակիչ ելույթի անհրաժեշտություն հարակից զեկուցողը չի տեսնում, պարոն Սարգսյան, համեցեք, որպես հիմնական զեկուցող ձեր եզրափակիչ ելույթը. Շնորհակալություն, ես անկեղծ ասած, երբ որ գալիս եմ այստեղ, ժամը 2:30, 3:30, ինձ մոտ նախարարությունում խորհրդակցություն էի բանարել և պատկերացնում էի, որ մտքովս անգամ չէր անցնում, որ այսպիսի բուրըն արձագանք կլինի այս որոշման հետ կապված. Բայց սա է իրականությունը և ես ուզում եմ առաջինը մեկ նախադասությամբ անդրադառնալ տիկին Հերմինե Նախդալյանի ուրեմն դիտողությանը կապված տպավորության հետ, թե նախարարը շատ ակտիվ չի պաշտպանում այս որոշումը իր բերած, դա դրանից չի, պարզապես ես այդքան չեմ տիրապետում, պատգամավոր չեմ եղել և չեմ տիրապետում այդ ճարտար լեզվա և միշտ իմ, այո, իմ ոչ չի, ես միշտ իմ ձևի մեջ եմ և այդ ձևից դուրս չեմ գալիս, այսինքն թյուր միգուցե տպավորություն։ Լավ արգումենտ դիտակ, պարոն Սարգսյան։ Այո, զուտ ուղղակի, որ չլինի։ Երկրորդ խնդիրը, որ մի քանի բառով ուզում եմ ելույթներին անդրադառնալ, Ֆարմանյանի ելույթում ինչ մեխանիզմներով ընտրություն եւ այլն։ Օրինակ ճարտարապետների մասով հավանաբար կարող եմ ասել, որ վերջին 10 տարիների ընթացքում 10 ճարտարապետ վաստակավոր է կոչումը ստացել եւ որևիցե մեկի նկատմամբ ոչ մեկի կողմից չի եղել նույնիսկ կասկած, բոլորը ստացել են արժանի մարդիկ։ Եվ դա մասնագիտական հանրությունն է ընտրում, քննարկում են և ուղարկում են լիազոր մարմին և լիազոր մարմինը ներկայացնում։ Այսինքն ուղղակի ազնիվ օբյեկտիվ պետք է քո գործը անես, հակառակ դեպքում իհարկե ցանկացած աշխատանքի մեջ պրոբլեմներ կարող են առաջանալ։ Արամ Մանուկյանի ելույթին անդրադառնամ, ցավոք սրտի այստեղ չի, ուղղակի օգտագործեմ այս անվյունը մեկ անգամ և ընդմիշտ այդ հարցին անդրադառնալու։ Նու նա սկսեց հետևալ խոսքով, որ Նարեկ Սարգսյանին պետք է, չեմ հիշում, կախել, թե գնդակահարել, այո, շատ եմ լսել, շատ է եղել այդպիսի արտահայտություններ, երբ որ ինձ հարցնում են, ասում են, քո ամենաշատ սիրած կոչումը որն է, ես միշտ ասել եմ հետևյալը, որ առնվազն մի քանի տասնյակ անգամ ինձ համարել են Երևանի թիվ մեկ թշնամի, ու միշտ հպարտացել եմ այդ կոչումով, որովհետև երբ որ տեսել եմ, թե էլ ինչ մարդկանց են դարերի ընթացքում համարել թշնամի իրենց արած գործի համար, և միշտ այդպես ինձ շատ բավարարված եմ զգացել այդ շարքում լինելու համար։ Քանդվեց Լենինի պատվանդանը, քանդումը սկսվեց հետևից, թե էլ ինչեր քանդվեցին և ինչեր են վերագրվել տասնյակ տարիների ընթացքում կոնկրետ ինձ, նորից օգտագործելով այս ամբյունը, պաշտոնապես ասում եմ, որ ոչ ուրեմն երիտասարդական պալատի, ոչ սպայի տան, ոչ Սևան Հյուրանոցի և բազմաթիվ այդպիսի օբյեկտների հետ որևիցե առնչություն չեմ ունեցել, շատ պարզ պատճառով, որովհետև պետական պաշտոնյա չեմ եղել այդ տարիներին, բայց դա որոշ բարեկամների կողմից անընդհատ շահարկվում է տարիներ շարունակ, բայց ես ցանկություն չունեմ անընդհատ անդրադառնալ, դա բացարձակ սուտ է։ Վերաբերվող ուրեմն նաև այստեղ Ալիք Արզումանյանի Սեուլ ճարտարապետ Զահադիտ նու կատակի կարգով ուղակի ուղեմ, որ Զահադիդը իրանցի ծագում չունի, այլ ունի իրաքցի ծագում, և Զահադիդը այն ճարտարապետն է, որը որ վերջերս կառուցել է Բաքվում նաև Ալիևի կենտրոնը։ Եվ միշտ ինձ համար սա եղել է ներքին միշտ ունեցել եմ ինչ-որ բան, պրոցեստ, և կիսվեմ ձեզ հետ, որ մենք շատ ենք սովոր դրսի ցանկացած բան ողջունել, հիանալ և այլն, բայց երբեք սովոր չենք ինքներս մեզ տեսնել և հենց մեր շարքերում այսօր կան
բացառիկ տաղանդավոր մարդիկ, որոնք գիշեր ցերեկ հատկապես վերջին 30 տարիներին աշխատել են, այդ թվում ճարտարապետներ, շինարարներ եւ որոնց մեջքի ծավալը ծանրությամբ կառուցվել է իսկ հսկայական ուրեմն կառույցներ են արվել հատկապես վերջին 20 տարիների ընթացքում Հայաստանում, հատկապես վերջին 15 տարիների։ Պարզապես դա տեսնել է պետք։ Եվ երևի թե քանի որ ճիշտ ասվեց այստեղ պարոն Մարկարյանի կողմից, որ շատ են կառուցել դրսում Հանի թագավորության կործանումից հետո հայերը կարծես թե սովորեն միշտ դրսում կառուցել, իսկ ներսում կառուցելու տրադիցիա եւ գնահատել այդ կառույցները ցավոք սրտի մենք չունենք։ Հաջորդը այստեղ պարոն Խոսրով Արությունյանի առաջարկը կքննարկվի, շինարարները իրենք տան, երբ որ դուք ասում եք իրենք այդ կոչումը տան, պարտադիր իրենցից էլ սկսվում է, այսինքն ըստ էության Հանրապետության նախագահը մինչև այսօր ուղղակի վավերացնում է այդ որոշումը, բայց որոշման նախաձեռնությունը գալիս է պրոֆեսիոնալ կազմակերպություններից։ Տիկին Բիշարյանի առաջարկը մեզ համար ընդունելի է, նաև այն մասով, որ ես խնդրեի շատ խնդրեի, գորդորեի չխառնել ընդհանրապես կոչումների հարցը և մասնարապես այսօրվա հարցը։ Կոչումների հարցը բարձրացնելը դա ձեր իրավունքն է, առհասարակ նման խնդիր բարձրացնելը, որ այսօրվա իմ օրակարգային խնդիրը չի։ Հովհաննես Մարկարյանը օրինակներ բերեց Գյումրիից և ես ինքս դա ոչ միայն տեսել եմ, այլ ակտիվ մասնակցել եմ և ճիշտ օրինակներ էր, որովհետև այնտեղ կային շենքեր, մասնարապես 451 սերիայի, որ ամբողջ շենքերը շարքով պահպանվեցին։ Եվ ես ձեզ ասեմ, որ այդ ամեն ինչը եվրոպական դասագրքերում տեղ է գտել, Գյումրիի 451 սերիայի պանելային շենքերի, այո, որը որ և կոնստրուկցիայի, այսինքն եկեք հասկանանք ով է շինարարը, և այդ կոնստրուկցիայի կոնստրուկտորի, ինժիների և շինարարի կատարած աշխատանքի արդյունքում։ Այն դեպքում, երբ որ դիմացի ՄԱԻՏ-ի այլ կոնստրուկցիաներով վարված շենքերը ամբողջությամբ գետին էին հավասարված։ Եվ այստեղ Տիկին Նաիրա Զորաբյանին ուղղակի ձեզ անկեղծ ասեմ, պետք չի դա կապել տենդերների հետ, որովհետև կապ չունի։ Տենդերը դա մի գործընթաց է, որով ընտրվում է շինարարները և նա կապ չունի նրա կոչումների հետ, առհասարակ դա։ Ու հիմնականում սա էր, կուզենայի, որ եթե ինչ-որ բան մոռացա մյուս ելույթներից ներողամիտ կլնեք, ուղղակի կուզենայի, որ մենք, նույնիսկ եթե ես ձեզ ինչ-որ ժամանակ լիներ պատմեի, թե շինարարները ինչքան պատմություններ ունեն իրենց չգնահատված լինելու հետ, շատ հետաքրքիր կլինի, մի օր լսեք։ Իրենց մոտ այդ բանը կա, և իրապես մարդիկ շատ մեծ գործ են անում, և իրապես Հայաստանի համար դա շատ կարևոր ոլորտ է, և ես ձեզ պետք է խնդրեմ և հորդորեմ պաշտպանել այս որոշումը։ Շնորհակալություն։